տարի է Արենը միայն մտքում էր նվագել, երբեմն երազում։ Կոնսերվատորիայի սանը գործիքը ձեռքը չէր վերցրել զորակոչվելու օրվանից։ Հեշտ չէր համաձայնել ու հեշտ չէր խախտել թավջութակի լարերի 1.5 տարվա լռությունը։ Անհանգիստ էր, բա որ լավ չստացվի։ Այս լարերն էլ իր նյարդերի ու պատերազմական օրերի պես լարված են, ձգված։ Դեռ միջև պատերազմի սկսվելը, որ զանգում էի տուն, ու նա պապայի խոսում էի, ասում էի. Բացել ես գործիքը, նայել ես ոնց է, ինչ է, կարող եմ իման ժամանակ, դե ինքը որ գործիքը դրած մնա, լարվածությունից կարող ինչ-որ բաներ, ու լարը պատրվի կամ չգիտեմ, գործիքը բացվի, մտավ շատ ցանկություն եղել է նորից այդ զգալել այդ ամեն ինչը, վերցնել ուղղակի գործիքը ձեռքը ու նվագել։ Եվ միայն կատարումը սիրելիին նվիրելու միտքը կարողացավ հաղթել Արենի դիմադրությանը։ Պրոֆեսիոնալները թող ներողամիտ լինեն, թշնամու գնդակը ողնաշարին ընդունելուց ու սայլակին հայտնվելուց հետո նորից նվագելու համար Օֆելյան ուժ տվեց Արենին, կատարումը նրա համար է։ Վիրավորվել է մարտական վիրավոր ընկերոջը կռվի դաշտից դուրս բերելիս, բաց դաշտ էր, վտանգը մեծ, բայց այդ պահին իրեն սպառնացող վտանգի մասին չի էլ մտածել, հեռվից օգնություն կանչող ձայնը լսել ու առաջ շարժվել։ Վտանգը էր, որ դիպուկար էր աշխատում ու բաց դաշտ էր, այսինքն ոչ մի պահկվելու տեղ, դաժե քարել չկար էլի, որ կարողանայինք այդ պահկվենք, ու ինքն էլ արդեն ընկճված էր, ասում ինձ թող դու հետ գնա, իզուր ես եք էստեղ ասել եւ այլն, ես անասի եք է հասել եմ, ու պետք է իրար հետ հիմա հետ գնանք էլ, առանց օգնության, հա, ինքը դժվար ընդեղից կաղանար դուսկար, ու երբ որ ես իրան որոշեցի օգնեմ, դե պետք է իրա թևից քաշեի, մի տարբերակ ունեի, ես ինքս պետք է ոնց որ նստեի, երբ որ ես նստեցի, արդեն ոնց որ երևացի դիպուկարի համար, ու հենց այդ պահին, երբ որ ես ուզում իրան քաշեի, արդեն հանեմ, դիպուկարը ինձ արդեն խփեց։ Արենն ինքն արդեն դժվարությամբ սողալով մենակ հետ է գնացել ու լուր տվել վիրավոր ծառայակցի մասին։ Առաջին միտքը որ եկավ, всё, այս այն վերջը, ստեղ եմ բրծնելու։ Հետո ես սկսեցի միջավայրը ոնց որ փորձեցի ռացիոնալ մտածել, հա, ինչա իմ հետ կատարվում։ Ես ինձ բռնեցի այն մտքի վրա, որ իմ գլուխը չի պտտվում, այսինքն ուշագնացության կամ ինչ-որ տենց խնդիր չկա, այսինքն ես ենթադրեցի, որ իմ մոտ տենց ուժեղ արնահոսություն էլ չկա, այսինքն ես փորձում եմ իմ շանսերը հասկանալու, էլի, ու երևի մի 5 րոպե ես տենց որ պարկած էի, որ հասկացա, որ իմ մոտ մենակ է ցավերն է, բայց ոչ տենց արնահոսություն կա, ոչ ուշագնացություն, այդ ժամանակ նոր ինձ հավաքեցի, մտածեցի, որ սպասող մարդկանց ունեմ ստեղ, որ պտի գամ, իրանց հասնեմ։ Յոթ ժամ տևած ողնաշարի բարդ վիրահատությունը բարեհաջող է անցել։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում քայլ առ քայլ փոքրիկ հաջողություններ արձանագրելով փորձում են վերադարձնել բարձրահասակ տղայի ամուր քայլերը, իսկ թե ինչու այսպես պատահեց ու ինչպես, հիմա արդեն էական չէ։ Արենի քաջության շնորհիվ ևս մեկ փրկված կյանք կա, Դավիթ է անունը, իր կյանքն աստիճանաբար նախկին հուն կվերադառնա։ Մասնագիտությամբ լավ աշխատանք գտնել ու ընտանիք է ուզում կազմել Արենը, միայն թե այդ բոլորը հստակ քայլերով, սեփական, երկու ոտքով է ուզում այստեղից դուրս գալ։ Ռուզաննա Վարդերեսյան, Վաչակամ Պետրոսյան, Լուրեր։